արագություն, ճկունություն, արդեն նաև անգրավ վարկեր։ Մոգոն ընդլայնում է իր ծառայությունների շրջանակը և ներկայությունը՝ Մեգամոլում բացելով նոր մասնաճյուղ։ Սա ընկերության թվով 9-րդ մասնաճյուղն է Հայաստանում և նպատակ ունի հաճախորդներին առաջարկել արագ ու ճկուն վարկային լուծումներ անգամ ոչ աշխատանքային ժամերին։ Նորաբաց մասնաճյուղը գործում է առավոտյան 10-ից մինչև 22-ը։ Ընկերությունում վստահ են, հենց այս ձևաչափն է թույլ տալիս ավելի հասանելի լինել այն հաճախորդներին, որոնք չեն հասցնում օգտվել ֆինանսական ծառայություններից աշխատանքային ժամերին։ Մոգոն իր ռազմավարության շրջանակում կարևորում է հաճախորդների ժամանակը։ Ժամանակը այսօր մեր ամենակարևոր ռեսուրսն է, և մենք փորձում ենք հաճախորդներին հնարավորինս արագ տալ պատասխան վարկավորման հարցերով և ինչպես նաև փոխանցել իր ֆինանսական միջոցները իր բանկային հաշվեհամարին։ Ինչ ենք մենք անում դրա համար, ընդլայնում ենք մասնաճյուղային ցանցը, ավելի մոտիկ և հասանելի ենք դառնում մեր հաճախորդներին։ Այս ռազմավարության շրջանակում Մոգոն հասանելի է դառնում ավելի լայն լսարանի համար, առաջարկելով նաև անգրավ վարկեր տարբեր նպատակներով, սկսած ավտոմեքենա ձեռք բերելուց մինչև կենցաղային կամ բիզնես կարիքներ։ Մեր կազմակերպությունը ուսումնասիրություններ կատարելով բոլոր այն շուկաներում, բոլոր այն երկրներում, որտեղ մենք կանք, հանգեց եզրակացության, որ միայն ավտովարկերը և ավտոմեքենայի գրավով վարկերը բավարար լուծում չեն մեր հաճախորդների համար, որոնք ավելի շատ պահանջներ և կարիքներ ունեն, և այդ կարիքների բացահայտման շրջանակում մենք կարողացանք քայլ առ քայլ երկար տարիների աշխատանքի արդյունքում մտնել շուկա որպես անգրավ վարկեր տրամադրող կազմակերպություն։ Ընկերության ներկայացուցիչների խոսքով մասնաճյուղերի բացումը չի հակասում թվային զարգացմանը, ընդհակառակը, երկու ուղղություններն էլ զարգանում են զուգահեռ։ Մեզ համար ստրատեգիապես կարևոր էր լինել, ներկայություն ունենալ Նոր Նորքի հատվածում և Մեգամոլը դրա լավագույն լուծումն էր, քանի որ մենք ծածկում էինք Երևան քաղաքի հարավային հատվածը բավական լավ, իսկ հյուսիսային հատվածում պասիվ էինք համեմատաբար, ու սա շատ հիանալի հնարավորություն էր այստեղ լինել պատրաստ և ուժեղ։ Միևնույն ժամանակ ավտոմեքենայի գրավով վարկերն ու ավտովարկերը հաճախ անհատական մոտեցում են պահանջում։ Մեր գործընկեր մասնագետները հենց մասնաճյուղում տեղում մեր հաճախորդներին ցուցաբերում են անհատական մոտեցում և տալիս են անհրաժեշտ խորհրդատվություն։ Այդ կտորով ֆիզիկապես ներկայությունը բավական կարևոր է լինում։ Ընկերությունն այժմ գործում է 14 երկրում և շարունակում է ներդնել նոր տեխնոլոգիական լուծումներ, հավելված և AI գործիքներ։ Մոգոն նաև նոր բրենդային լուծում է ներկայացրել՝ իր թալիսմանը, որը կոչվում է Սլայդեր։ Այն խորհրդանշում է Մոգոյի արագ և պարզ ֆինանսական լուծումները։ Թալիսմանը շուտով կհայտնվի թե թվային հարթակներում, թե քաղաքային միջավայրում, դառնալով հաճախորդների հետ հաղորդակցության նոր ձև։ Դա կարևոր քայլ է և բացառիկ է հատկապես Հայաստանում, ֆինանսաբանկային ոլորտում մեր մրցակիցները չունեն նմանատիպ փորձառություն։ Այն խորհրդանշում է այն բոլոր առավելությունները, որոնք մենք պատմում ենք մեր բոլոր հնարավոր հարթակներում, դա արագ, պարզ և հուսալի գործընկերն է և մենք այդ արագ, պարզ, հուսալի գործընկերոջը որոշեցինք արտահայտել թալիսմանի տեսքով։ Առաջին 50 հաճախորդները, որոնք կսպասարկվեն Մեգամոլի մասնաճյուղում, կստանան նվեր-քարտեր արծաթյա զարդերի խանութից։ Միևնույն ժամանակ ընկերությունը հայտնում է, արդեն իսկ գործող 15 րոպեում անգրավ վարկ ստանալու հնարավորությունից բացի շուտով կներդրվի նաև ակնթարթային վարկավորման համակարգ։